12:04 23 ժամը 11-ն է, իսկ դա նշանակում է նոր եւ Արմա հեռուստաընկերությունների եթերում իր աշխատանքը սկսում է։ Բարի Լուիզը։ Բարի Լուիզ, սիրելի հայրենակից, օշնված Լուիզ, սիրելի հայրենակից, սիրելի ազգակից, ես եւ մեր ստեղծագործական կազմը ձեզ մաղթում ենք բարի օր, դրական գործերով հագեցած օր, խաղաղ եւ անփորձանք օր։ Շնորհակալություն, որ ձեր հեռուստաժամանցը որոշել եք զուգակցել հենց մեզ հետ, ինչի համար մենք ձեզ հայտնում ենք մեր շնորհակալությունը եւ առաջարկում հետագա առաջիկա րոպեների ընթացքում մնալ մեզ հետ, որովհետեւ ինձ համար անձամբ զրույցը լինելու է հետաքրքիր, որովհետեւ ունեմ թանկ հյուրեր, որոնցից մեկը նաեւ իմ ընկերն է երկար տարիների եւ նաեւ հպարտորեն պիտի ասեմ, որ նաեւ իմ գործընկերն է։ Եվ ունեմ էլի մեկ հյուր, ով մի քիչ երիտասարդը, բայց այսպես տակավին աշխատունակ, այսպես շատ հեռանկարային նախանձախնդիր, արտիստական ասպարեզում արդեն անուն ազգանունը հպարտորեն կրող, մի խոսքով սիրով ուզում եմ ներկայացնել տաղավարում հյուրընկալած մեր պարոններին, նրանք են բեմադրիչ Սուրեն Շահվերդյանը եւ դերասան Գոռ Համբարձումյանը։ Բարի Լուիզ։ Բարի Լուիզ, բարի Լուիզ, շնորհակալություն, որ մեզ հրավիրել եք, որովհետև մեզ համար շատ կարևոր է այն, ինչ այսօր անում ենք, այն ներկայացումը, որը որ բեմադրում ենք, որպեսզի հանրությունը իմանա, ես գիտեմ, որ ձեր եթերներին շատ եւ շատերն են հետևում եւ առիթ է, որ մենք մեր մասին խոսենք։ Այո։ Եվ այսպես այս անգամ մենք հավաքվել ենք մի ուշագրավ հետաքրքիր աշխատանքի մասին զրուցելու, որը տեղի է ունենալու այս շաբաթ և կիրակի օրը, առաջնախաղը, խոսքը գնում է Ջեյմս Գոլդմանի համանուն դրամայի հիման վրա, մի ստեղծագործության մասին, որը վերնագրվել է «Թագավորների» խաղը, որը տեղի է ունենալու Կոնստանտին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում ժամը 7-ին, ապրիլի 15-ին և 16-ին։ Փաստորեն մի փոքրիկ նախաբան, հա, թատերական աշխարհում անասելի մեծ հարգանք վայելող Վահե Շահվերդյանի ժառանգությունը պահպանելը առաքելության պես մի բան է։ Այժմ այդ պատասխանատվությունը դու ես ստանձնել ու բեմադրում ես վերանշածս պիեսը, որը պիտի բեմադրեր Վահե Սուրենիչես։ Դժվար չէ։ Նախ եւ առաջ, այո, շատ բարդ է, որովհետեւ նաեւ բարդ է այն պատճառով, որ ես ինքս պիեսը չեմ ընտրել։ Դա պատմական դրամա է, ինչպես նշեցիք, Գոլդմանի Լև Զիմոյ պիեսի հիման վրա, մենք այդտեղ շատ փոփոխություններ ենք կատարել եւ այդ իսկ պատճառով անվանել ենք այլ կերպ, ներկայացումը ռուսային լեզվով է, Y Karalei, Լև Զիմոյը դարձել է Y Karalei։ Այո, պատասխանատու է եւ բարդ, ես դերաբաշխում չեմ արել, ես պիեսը չեմ ընտրել, բայց թատրոնի տնորենը եւ գեղարվեստական ղեկավարը Մարիանա Մխիթարյանը եւ Կարենը հանդիպեցին ինձ եւ ասացին, որ ցանկություն ունեն, որպեսզի դու շարունակես, նաեւ դերասաններից, ում հետ ծանոթ էի մինչեւ այս պրոցեսը, խնդրեցին, որ միանամ թիմին։ Թե ինչ է ստացվել եւ ինչպես, ես կարծում եմ, որ ամսի 15-ին, 16-ին հանդիսատեսը կասի, բայց կարծում եմ, մի առումով լավ է, մի առումով վատ, վստահ եմ, որ հայրս այլ կերպ էր բեմադրելու, որովհետեւ դե զրույցներ էր ունեցել դերասանների հետ։ Հայրիկը Վանաձորում պիտի բեմադրեր։ Ոչ, ռուսական թատրոնում։ Օ, հայրիկն էլ արել է հենց դերասանական ընտրությունը։ Այո, այո, ամեն ինչ նա արել էր, մի քանի փորձ էր տեղի ունեցել, եթե չեմ սխալվում 5-6 փորձ, Գոռը կհաստատի։ Գոռ, դու աշխատեցիր Վահե Սուրենիչի հետ։ Այդ կարճ փուլում միայն, շատ կարճ։ Հետո ես եկա եւ Իմիչայլոս տեքստը հենց իր օրինակ տանը գտա կրճատումներով, իհարկե կրկին փոխեցի, բայց ստացվեց, վստահ եմ, Լեովին այլ ներկայացում, այլ էսթետիկայի մեջ եւ այլ կերպ, մի քիչ այսպես պատմական դրաման մենք շեղել ենք եւ ներկայացում ենք, կարծես մեր օրերում շատերի համար դա
կարող է նույնիսկ այսպես ոչ ընդունելի լինել, բայց ես կարծում եմ, որ այն դինամիկան եւ այն տեսակը, այն ոճը, որը որ ունի ներկայացումը, շատ-շատերին կհետաքրքրի։ Ի դեպ, ներկայացման հանդիսատեսը հենց նստում է բեմի վրա, այսինքն անմիջական մասնակից է եւ տարածությունը մոտավորապես այսպիսի տարածում է, որքան իմ եւ ձեր միջև է լույս։ Համեցեք ներկայացմանը։ Համեցեք, սիրելի հեռուստադիտող, ես չեմ խոստանում, որ 15-ին, ու չեմ խոստանում, որն է, ես ներկայացում ունեմ այդ երկու օրն էլ, բայց ես 100-ին անպայման կհամենամ, որովհետև առավել քան հետաքրքիր է եւ գրավիչ մի քանի կետերով, նախ որ այս ամենը որոշել էր ստանձնել լուսահոգի Վահե Սուրենիչս, իսկ հիմա իմ ընկերը եւ լուրջ ռեժիսոր Վահե Սուրեն Շահվերդյանն է արդեն այն բեմադրում, դերասանական կազմի մասին խոսենք, ստեղծագործական եւ դերասանական կազմը խնդրեմ ներկայացնես։ Ուրեմն գլխավոր դերում, Հենրի II-ի դերում, Անգլիայի թագավորի դերում Ռոբերտ Հակոբյանն է, Էլեանորի դերում, երևի այստեղ տեղին է մի երկու, երեք խոսք ասել Էլեանորի մասին, նա համարվել է միջնադարի սեքս սիմվոլը, եղել է Ֆրանսիայի թագավորի Լյուդովիկի կինը, հետո Լյուդովիկը պահանջել է Հռոմից ապահարզան, որովհետև նա տղաներ չի ունեցել, 4 աղջիկ ունեցել և անմիջապես հետո դարձել է Անգլիայի թագավորի Հենրի II-ի կինը, Էլեանորի դերը մարմնավորում է Թեմինե Խաչատրյանը, հետո այնտեղ ունենք Էլիս, ով սիրուհին է Հենրի, չգիտեմ արժեք այն ճակերտները բացել, Ռիպսիմենա Հապետյանը, նա այսօր մեզ հետ պետք է այստեղ լիներ, չգիտեմ առավոտյան ինչ է տեղի ունեցել նրա հետ, հուսամփորձին կլինի, բայց եթերի չեկավ։ Հաջորդը Ջոնը, Կորը, այստեղ նստած է, Ջոնի… Ինչ կերպար է Ջոնը? Տղան է, Հենրի, Հենրի տղան է, այո, փոքր, մյուս տղան Ջեֆրին է, Արմեն Արնաուտովն է մարմնավորում և Ռիչարդ, փորձում եմ թարգմանել, Ռիչարդը… Լվինը սերծ է? Այո, Արուծասիրտ, Արուծասիրտ, Արման Մեջլումյանն է դերակատարը և նաև այնտեղ ունենք Ֆրանսիայի թագավոր, որի դերակատարն է Արմեն Մարգարյանը։ Ուժեղ հետաքրքիր խումբ է հավաքվել և ես առիթից օգտվելով շնորհակալություն եմ հայտնում նախև առաջ, որ վստահեցին ինձ հայրիկից հետո և որ գնում են ինձ հետ, Ռոբերտը, գլխավոր դերակատարը Հակոբյան, ով Հենրին է մարմնավորում, անդադար ասում է, մենք լսում ենք, այո, հայրիկդ այլ կերպ էր անելու, բայց մենք այս ճանապարհով ենք գնում քեզ հետ։ Դրա համար շատ շնորհակալ եմ, որ պարտաճանաչ, այսպես և ամբողջ ներուժով տրվել են և անում են այն, գնում են այնտեղ, ուր ես տանում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այո։ Պիտի խնդրեմ պատմես կերպարի մասին, չնայած ես որպես դերասանուհի ատում եմ այդ պահը, երբ ինձ ասում են պատմում, բայց ուղղակի հեռուստալսարանի համար, չնայած ասեց, ում ես մարմնավորում, ավելի ճիշտ այսպես ձևակերպեմ հարցս. Ինչ է տալու քեզ այս դերը, կամ ինչ է տալիս հիմա, ու ինչ կտա հանդիսատեսին, և արդյոք սա քո պատմական ժանրում առաջին կերպարն է։ Պատմական ժանրում, հա, հա, առաջին կերպարն է, եթե չեմ սխալվում, չնայած ինչ այդքան մեծ բագաժ չունեմ, որ սխալվեմ։ Հա, պատմական ժանրում առաջին կերպարն է, շատ հետաքրքիր ինձ համար։ Ինչով է հետաքրքիր, գո՞։ Էմոցիաներով է շատ հետաքրքիր, կերպարը էմոցիաներով լիքն է, այսինքն Սուրենը այնպես է բոլորի հետ առանձին-առանձին աշխատել, որ կերպարները իրարից տարբեր են շատ ու ամեն մեկը յուրովի հետաքրքիր է։ Իմ կերպարը ես կարող եմ այսպես բնութագրել, երեխա, ով
տարված է թակավոր լինելու մոլուցքով։ Չէ, շատ գունեղ։ Չէ, իրականում, հա, իրականում, հա, ինքը թակավոր լինելու մոլուցքով տարված մի երիտասարդ է, ով որ երևի թե, նո, պատմության մեջ կա գրված, որ ինքը դարձել է թակավոր եւ դա Անգլիայի ամենավատ ժամանակահատվածն է եղել, այո։ Նորից եմ ասում էլի, ուզում եմ շեշտեմ, որ կարծում եմ իմ կերպարի մեջ ինչի ինձ դուր չի գալիս, նու այսպես կարող եմ բացատրել, որ երբ որ ինչ-որ մի բանի մոլուցքով տարապում ես, դա լավ բաների չի բերում։ Ոնց են ասում, աչալուրջ եղեք, հա, աչալուրջ եղեք երիտասարդիս ասածին եւ պետք չէ մոլուցքով տարապել, դա լավ բանի չի բերի։ Կերպարը շատ հետաքրքիր է, շատ գունեղ, բավականին աշխատել ենք, փոխել ենք, նույնիսկ այս վերջին փորձերին կրկին փոխեցինք, ավելի ուրիշ գույներ բերեցինք։ Ես կարծում եմ, որ այս ներկայացումը հանդիսատեսին դուր կգա ու հանդիսատեսը կգնա բավականին լիքը բան մտածելու, հետևություններ անելու, հասկանալու, այդ մտքով կգնա հանդիսատեսը։ Չեմ ուզում շատ բաներ բացեմ, որովհետև ինքը պետքա, ասում եմ, ստեղծագործել ինչա, պետքա անես, էլ, դի ոնց պատմես, դա պետքա անես։ Կարծում եմ, որ մենք ինչ-որ չափով արել ենք բան, որը որ դուր կգա հանդիսատեսին ու հանդիսատես կունենա այս ներկայացումը, որովհետև Սուրենը շատ, ուզում եմ իրան էլ անդրադառնամ, Սուրենը շատ հետաքրքիր ռեժիսոր է, շատ տպավոր, սկզբնական ժամանակահատվածում, երբ որ նոր էինք սկսել Սուրենի հետ աշխատել, սա ձեր առաջին համագործակցությունն է, Գորջան։ Եվ վերջին, ինձ թվում է։ Էլ համաձայն ես։ Չէ։ Անկեղծ իզրույց է տեղի ունեցել։ Չէ, իհարկե դա կատակ է։ Սիրելի հեռուստատեսող։ Սուրենի հետ, երբ որ նոր էինք փորձերը սկսել անել, տպավորություն էր ինձ մոտ, որ ինքը ընդհանրապես չի հետևում պրոցեսին, ու սենց ես որ գիտեմ ինչ ես ասում, հասկացա ես։ Հետո երբ որ ստոպեր էին լինում ու ինքը ասում էր, ես ինչը էսպես, այն ինչ էնպես, ասում եմ, ինքս ինձ էլ ասում եմ, բայց գլուխը կախած ոնց էր տեսնում այդ ամեն ինչ, ու հասկացա, որ մարզում է տեսնում է ամեն ինչ, հասկացա, որ ինքը մարդա, ռեժիսորա, ում կարելի է վստահել, ով գիտի աշխատել դերասանի հետ։ Ամենակարևոր բանը դա, երբ որ ռեժիսորը գիտի աշխատել դերասանի հետ, ինչի ամենամեծ վարպետներից մեկը Վահե Սուրենիչն էր, ինքը այդ մի քանի փորձերի, չիտկաների ընթացքում Վահե Սուրենիչը հասցրեց բոլորին ասել, թե ով ով է։ Դա ամենահետաքրքիր օրերն էին իր հետ աշխատելու մեզ համար, որովհետև չեմ կարա բացատրեմ, թե նա ինչ ֆենոմենալ, այսպես ամբողջովին էներգիայով լի ու իրանից միշտ էներգիա էր գալ, միշտ լավ, միշտ լավ, միշտ լավ մարդ, ում մասին միշտ կարելի է խոսել ու միշտ կարելի է սիրել ու ասել, թե ինչքան մեծ ու դրա հետ մեկտեղ ինչքան ներսում երիտասարդ ու բառը չեմ գտնում, որ ապրես, ապրես, շատ բան ասացիր։ Ես էլ միանում եմ Գորին, իմ լուսավոր, իմ պայծառ Վահե Սուրենիչ, մենք քեզ սիրում ենք, միշտ կենթանի Վահե Սուրենիչ։ Սուրեն, սա քո առաջին համագործակցությունը ռուսական թատրոնի արտիստների հետ, տարբերվում են նրանք ինչով։ Առաջին համագործակցություն, չէ, ռուսական թատրոնի արտիստները տարիներ առաջ իմ մի ներկայացման մեջ, Ψիխոս 448 ներկայացման մեջ ներգրաված են, հենց թեմին են, այդ ներկայացման մեջ Ψիխոզում կար, այնտեղ էլի դերակատարներ կային, բայց այո, տարբերվում են։ Ես պիտի, չգիտեմ, միգուցե դա լավ է, միգուցե վատ, բայց այսպես ռուսական լեզուն, ռուսերենը
եւ կյանքի եւ բեմական լեզուն շատ այդպես չի տարբերվում, որքան տարբերվում է հայերենի դեպքում, այո, որովհետեւ բեմական հայերենը, եթերի հայերենը լիովին ուրիշ է եւ շատ է կտրված մեր խոսակցական հայերենից, այդ դեպքում մի տեսակ շատ ավելի հեշտ է, որովհետև շատ բաներ չկան, որ ականջդ սղոցում են, շատ բաներ չկան, որ այսպես պաթոսով են և ոչ ռեալ, այսինքն անկեղծ լինել ռուսերեն լեզվով բեմում, իմ կարծիքով շատ ավելի հեշտ է, և նաև դա է պատճառը, որ դերասանները շատ անկեղծ են, շատ անմիջական են. Պատմությունը ինքն է շատ հետաքրքիր, այսպես ձևակերպեմ, հա, պատմությունը հզոր մարդկանց մասին է և նրանցից է կախված եղել մեր իմպերիաները, մեր թագավորությունները և ուսումնասիրել այսպես 2-3 օրվա պատմություն է ընդհանրապես այս պիեսը, իրականությունը, և այսպես այլ կողմից ուսումնասիրել և հասկանալ նրանց պրոբլեմները շատ հետաքրքիր է։ Մենք միգուցե շատերը գիտեն պատմությունը Անգլիայի և Ֆրանսիայի և այլն, բայց այսպես ընտանիքում ուսումնասիրել ու հասկանալ, թե ինչպես է և ինչի կարող է բերել այս կամ այն սխալ որոշումը, դա այսպես կողքից հետևել դրան շատ հետաքրքիր է։ Ոչինչ չի փոխվել, այսօր երկրագնդի վրա նույն այս պատմությունն է, մոլուցք իշխանության, և տղաներից երեքը ամեն մեկը կարծում է, որ ինքն է ժառանգը և ինքն է լավագույնը, և այո, արժանին, և այ արյուն թափել դրա համար, բոլոր թույլատրելի սահմաններ ընտանիքում անցնել, ի նպաստ նրան, որ դու դառնաս իշխանություն, այսօր նույնն է, այն ժամանակ էլ է եղել նույնը, այսօր էլ է նույնը։ Ես վստահ եմ, որ Վահեսուրենիչը պատահական չէր անդրադառնա Ջեյմս Գոլդմանին, ես կարծում եմ, որ այդ ադապտացիա բառը չեմ ուզում օգտագործել, բայց մեր ժամանակների, մեր խնդիրների, մեր պրոբլեմների հետ առնչություն փաստորեն ունի, հենց մեր հայկական իրականության հետ։ Համաշխարհային, այո, մենք աշխարհի պրոցեսներից ոչ մի կերպ չենք կարող դուրս պրծնել, և այո, բոլոր պետություններում նույնը կատարվում է, և չի կարող չկատարվել, այսպիսին է մարդը, այսպես ագահ, անբավարար և ձգտումով ունենալ իշխանություն։ Անձնական ամբիցիաների հաշվին, պետականաշինության, կործանման հաշվին, այո, ամբիցիաներ կառավարելու, լինելու թագավոր, լինելու արքա։ Ապրիլի 15-ին, 16-ին։ Այո, ռուսական թատրոնում տեղերը սահմանափակ են, որովհետև բեմի վրա են նստելու, ընդամենը 80 տեղ է։ Ես կարծում եմ, որ հուսով եմ, որ կհետաքրքրի ներկայացումը, շատ հաճախ լսում եմ փողոցում, իմ լսարանում, որտեղ դասավանդում եմ, երեխաները ասում են, պարոն Շահվերդյան, ռուսեր են, բան, շատերը ասում են, մենք ռուսեր են, առանձնապես չենք հասկանում, շատերը մերժում են այսօր ռուսերեն լեզուն, շատ վատ, բայց մենք պիտի գիտակցենք, որ համենայն դեպս ես ձևավորվել եմ ռուսական մշակույթի շնորհիվ, այն ֆիլմերը, որը որ դիտել եմ ռուսերեն, այն գրականությունը, որը որ կարդացել եմ և չի թարգմանվել հայերեն, կարդացել եմ ռուսերեն լեզվով։ Մենք չպիտի կապենք այսօրվա աշխարհում իրավիճակը այդ ռուսական մշակույթի հետ։ Քաղաքականությունը մի կողմ, բայց ռուսական մշակույթը շատ լուրջ ազդեցություն է ունեցել մեր երկրի կայացման և մեր այսօրվա լինելու հետ։ Միանշանակ, այո, շատ ճիշտ ես, քաղաքականությունը դնենք մի կողմ, այո, ահռելի ժառանգություն է ռուսական և բալետը, և երաժշտությունը, և թատրոնը։ Այնուամենայնիվ մեր թատրոնը մինչև այսօր առաջնորդվում է ռուսական դպրոցով և ռուսական այսպես ժառանգությունով
Rusakanapes e. Nunis Hollywood-ը այսօր. Այո, Hollywood-ում Stanislavski. Այսօր այո, առաջնորդվում են նախ եւ առաջ Stanislavski-ով, դե Չեխովը, այսպես հենց կասեն Չեխովը մերն է։ Ամերիկայում ասում են Չեխովը մեզ մոտ է եղել եւ այլն, բայց այո, այսօր առաջինը առաջնորդվում են Չեխով եւ հետո ապա Stanislavski-ով եւ հետո ապա Միխայել Չեխովով։ Եթե խոսենք թատրոնի, այսօրվա թատրոնի պահանջարկից, հա, եւ նրանից թե ինչ է սպասում հանդիսատեսը թատրոնից, ոնց պատասխանենք այս հարցին։ Գորգ, ուզենամ նաեւ դու էլ պատասխանես։ Հանդիսատեսը, իրականում հանդիսատեսը վերցնում է այն, ինչ որ տալիս են։ Ուհ։ Եվ դրանով իսկ վատ բանը ամենահեշտն է տարածվում։ Ու ամենա լայն պահանջն է ունենում վատ բանը, անորակ բանը։ Ինքը շատ հեշտ տարածվում է, որովհետև մատչելի է, գլուխ պետք չի ջարդել դա հասկանալու համար։ Մենք կիրթ ժողովուրդ ենք, համենայն դեպս այդպիսին եղել ենք միշտ։ Ես բավականին երիտասարդ եմ, բայց ունեմ պատկառելի տարիքի ծնողներ, ովքեր որ մեծ փորձ ունեն կյանքի։ Մշակույթը երկրի ժողովրդի դեմքն է։ Երբ որ մշակույթը գնում է երկրորդ պլան, ժողովուրդն էլ է դառնում երկրորդ պլան։ Այսինքն, եթե ժողովուրդը կիրթ չի, ինքը մշակույթ չի կարա ունենա։ Իսկ երբ որ կա մշակույթ, կա կրթված հասարակություն։ Իսկ այսօր մենք ցավում ենք, բայց ունենք այդ խնդիրը, մենք մշակույթը հասցրել ենք լավ sense ասեմ, մի քիչ բառ ասեմ, որը որ ով ոնց ուզում է թող հասկանա։ Մշակույթը մենք շոու բիզնեսի մակարդակի ենք հասցրել։ Մշակույթը եւ շոու բիզնեսը տարբեր բաներ են։ Մենք թատրոնը մոռացել ենք իրականում ինչի համար է պետք։ Ինչի պետք է հասարակությունը, ժողովուրդը, ազգը խի պետք է ունենա թատրոն, ինչի պետք է գնա թատրոն։ Մենք մտածում ենք, որ թատրոնը դա ֆուլ կոմերցիա է, ոչ։ Թատրոնը իհարկե կոմերցիա է, որպես այդպիսի, բայց թատրոնը, դերասանները, արվեստը դա ժողովրդի դեմքն է։ Աշխարհին դու չես կարա ներկայանաս քո IT ոլորտով։ Աշխարհին դու չես կարա ներկայանաս քո պատգամավորներով, նախարարներով, չգիտեմ ինչով, դու աշխարհին ներկայանալու ես քո մշակույթով։ Քո երկրի դրոշը դա ոչ մեկի դեմքը չի, դա քո մշակույթն է։ Ղեկավարները գալիս են եւ գնում են։ Եվ այդպես էլ լինելու է, բայց երբ որ չկա մշակույթ, չկա ժողովուրդ, չկա ազգ, կան խմբեր։ Վիոզանգված խմբեր։ Խմբեր։ Դա շատ վատ է։ Ես կարծում եմ, որ մենք կգանք են գիտակցմանը, որ մշակույթը մեզ կբարձրացնի, կտանի ավելի վերև, քան են նյութական 5-10,000 դրամները, որոնք որ մենք կարող է տեսնենք։ Դա շատ վատ է։ Պետք է թատրոն գնալ, պետք է գիրք կարդալ։ Ես ինքս այսպես մեծ-մեծ խոսում եմ, բայց X պահեր լինում եմ, որ ես ինքս եմ բռնացնում ինձ այն բանի վրա, որ ես էլ արդեն ինչ-որ միտեղ սենց շեղվում եմ, բայց միանգամից ինձ հետ եմ բերում, որտեվ չի կարելի։ Բայց տես քո ընտանեկան դաստիարակության ակունքների հաշվին, որոշակի արժեքներիդ հաշվին, միևնույն է, դու քեզ կարողանում ես, այսպես ասած, նորից ռեստարտ անել եւ չժանգոտվել եւ իհարկե, բայց ես մի բան գիտեմ, յուրաքանչյուր հայ, որ սենց մի քիչ հետ գնա իր գեներով, մի երաժշտի ծորի ծոր կլինի, մի նկարչի, մի դերասանի, մի ռեժիսորի, ախր ինչ։ Թեկուս տաղանդավոր կոշկակարի կամ գորգագործի։ Իհարկե։ Այդ ամենակարևորը, որ մենք մի հատ պետքա հետ նայենք, մենք ով ենք ու դրանով առաջնորդվենք։ Ախր մենք շատ սիրուն, շատ բարի, շատ կամեցող ժողովուրդ ենք եղել։ Այս սենց բաները մեզ չի սազում։ Մենք այդ մարդը չենք, մենք այդ ազգը չենք, մենք ամբողջ աշխարհին նենց մեծություններ ենք տվել, որոնց մասին մինչև հիմա խոսում են, բայց այսօր դպրոցներում չեն ասում այդ երեխեքին, որ այդ մարդիկ են եղել։ Չգիտեն,
չգիտեն, այ վատ է դա, բայց ես վստահ եմ, ես համոզված եմ, որ այն սերունդը, որը որ ձևավորվում է, որը որ ձևավորվելու է, այդ սերունդը լինելու է մշակութային, սիրելու է մշակույթը, զարգացնելու է կինոն, որը որ ժամանակին եղել է, այդ կինոն, որը որ ժամանակին եղել է, այդ կինոն ավելի լավն էր, ու դրա լավը պետք է լիներ. Ոչ թե ես հիմա պետք ասեի, որ այն ժամանակ լավ կինո կար, այլ պետք ասեի, որ հիմա ավելի լավն է։ Բայց ես վստահ եմ, որ կլինի այդ ամեն ինչը։ Սուրեն, մոտ 1-2 ամիս առաջ էի քեզ տեսել, հասցրել էի կարոտել քո տեսակը, եւ իմանալով, որ դու տեսախցիկից այս կողմ եւ այն կողմ գրեթե նույն մարդն ես, անկաշկանդ, թափանցիկ եւ անկեղծ, օգտվելով արդից կուզենամ նաև լսել քեզ եւս մեկ անգամ, ինչ կբարեմաղթես մեզ, մեր ազգին։ Այս դժվար պահերին, որ մենք ապրում ենք եւ շատ ճակատագրական, ես կարծում եմ, որ մենք պետք է միախմբվենք։ Գորը շատ լավ բաներ ասեց, միախմբվենք, դառնանք մեկ մարդ եւ փորձենք մեր այս փոքրիկ տարածաշրջանը պահել։ Նայեք, արդեն լուրերը լսելուց մարդիկ դարձել են անտարբեր, այսինչ բարձրունքը արդեն մերը չէ, չգիտեմ, այսինչ վայրը հանձնվեց։ Այդ անտարբերության արդյունքում մենք վաղը կկորցնենք ամեն ինչ։ Ես կարծում եմ, որ մեր գիտակցությանը պիտի հասնի, որ մենք մեզնով պիտի պահենք, և ոչ մի իշխանություն, ոչ մի ինչ-որ դրսի ուժ կամ ներսի ուժ, դիմադիր, ընդդիմադիր, այդ ամեն ինչը դարձել են արդեն երրորդական։ Մենք մեզանով, միասնական լինելով, պետք է մեր հող ու ջուրը պահենք։ Այսօր դա օրհասական է, մենք իրավունք չունենք անտարբեր լինելու, մենք իրավունք չունենք մեր ուժը ցույց չտալու, մենք ուժեղ ենք, վստահ եմ ուժեղ ենք, եթե միավորվենք, միախմբվենք, վստահ բլոկադանը կհաղթարենք և ոչ ոք այս տարածքը ոտք չի կարող դնել, բայց մենք այսպես մասնատվել ենք, դա իմ գործը չի, ինձ չի վերաբերում, ինչու ենք դարձել այդպես, հենց այդ մշակույթը չենք կրում դրա համար, միասնական լինելու, ուժեղ լինելու։ Մենք ժամանակներ կար, որ ասում էին, մի հայը հերիք է, որ 100-200 հոգու հախից գա, այսօր լռում ենք դրա մասին, ի՞նչն է փոխվել, ոչ, հենց այդպես է պետք է լինի, մենք պիտի մեր ուժը ցույց տանք, այն պահին, երբ որ ցույց տանք, մի փոքր խնդրում, այ, մի բան չհանդուրժեցինք, չթողեցինք, կանգ առնի այս ամենը, քանի հանդուրժում ենք, քանի անտարբեր ենք, մենք ունենալու ենք այն, ինչ ունենք։ Շնորհակալություն հաճելի և պիտանի զրույցի համար, սկսեցինք ստեղծագործական ձեր առաջիկա ծրագրերի մասին խոսելուց և հասանք կարևոր, շատ ավելի կարևոր կամ ոչ պակաս կարևոր մեր ներկայացումը դրա մասին, մեր ներկայացումը այդ ամենի մասին, համեցեք, շնորհակալ եմ, որ հավիրեցիք։ Ես ձեզ շատ սիրում եմ, մաղթում եմ ձեզ հաջողություններ ամենուր, բոլոր հարթակներում, լավ եղեք, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Իմ հյուրերն էին բեմադրիչ Սուրեն Շահվերդյանը, դերասան Գոր Համբարձումյանը, եւս մեկ անգամ բոլորի գրավիրում ենք ապրիլի 15-ին եւ 16-ին Կոնստանտին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոն ժամը 19:00-ին դիտելու Թագավորների խաղը բեմադրությունը։ Մենք կհանդիպենք ռոպեներ անց։Շուշան փոշի մաղեց հեզ գետի վրա, մեղմի խշած լացող ուրի սիրտս հերուն կգնա, ուրի ներան ազան ծածան տերևները կշնչեն, ծիտութի թեր ճուղքի վրա վար երազում շնչեն, ծիտութի թեր ճուղքի
գախտնի երկեր, միտքս հեռուն կստանա, լուսնակն անցավ մութը մտին, մաղեց հեզգերի վրա, ծանր խշած լացող ուրին, սիրտս հեռուն կգնա. Գաստ հեղինակային երգի միջազգային փառատոնի 2017 թվականի հաղթող հեղինակ կատարող լուսավոր հրաշք պայծառ մի աղջիկ է մեր տաղավարում Արևիկ Կարապետյան։ Բարի լույս Արևիկ։ Բարի լույս Լույզա ջան։ Արև աղջիկ ես, շատ են ասել քեզ, ես էլ դա վերահաստատում եմ, արև մարդ ես, արև էներգիա ունես, արև աչքեր ունես եւ արևոտ ստեղծագործություն նվիրեցիր մեզ, առավոտ լուսո, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Լույս ջան, շատ ուրախ եմ, որ հենց քո հյուրն եմ։ Փոխադարձ, փոխադարձ սիրելիս։ Մի փոքր պատմիր, խնդրում եմ մեր հեռուստալսարանին, ինչու որոշեցիր զբաղվել երաժշտությամբ, ինչպես ստացվեց եւ ինչ ճանապարհ ես անցել։ Ես ինձ ինչ հիշում եմ երաժշտության մեջ եմ, պարզապես նախկինում հայրիկս էր նվագում կիթառով, ես երգում էի, հետո հիմա մի փոքր դերերով փոխվել ենք, արդեն ես եմ նվագում, միասին ենք երգում։ Ես պարզապես սիրել եմ երգել, Լույզա ջան, չեմ էլ մտածել, որ դա ինչ-որ կոնկրետ մասնագիտություն է, կարելի ինչ-որ պրոֆեսիոնալ քայլեր անել այդ ուղությամբ, ես ուղղակի սիրում եմ երգել։ Պարզապես հետո արդեն ծնողներիս միջամտությամբ որոշեցի, որ կարելի է նաև զբաղվել, կրթություն ստանալ։ Մանկությանս տարիներին հաճախել եմ Արևիկ մանկապատանեկան անսամբլ, հենց կարելի ասել դա էլ առաջին ակորդն է եղել, մեծ դասեր եմ այդտեղից քաղել, ավելի հետո, երբ հասկացա, որ ինձ մոտ ստացվում է նաև ստեղծագործել, դա մոտ 16 տարեկանում էր, իհարկե այդ շրջանում գրածս երգերն այդքան չեմ սիրում, ես քննադատաբար եմ ինձ մոտենում, մի փոքր ծայրահեղական երգեր են երևի տարիքին բնորոշ, բայց արդեն Հուսո Արագածի հեղինակային երգի միջազգային փառատոնին, երբ մասնակցեցի, մոտ 18 տարեկան էի, այդ շրջանում արդեն երգերս որոշակի բովանդակության իմաստով երևի կյանքել պետք է ապրես, դա արդեն այս ժանրին բնորոշ է, այն ինչ որ քո հետ կատարվում է, գրում ես։ Այդպես, փառատոնից հետո իհարկե արդեն երբ ինքս իմ ստեղծագործություններով եմ ներկայանում, դա արդեն ուրիշ պատմություն է եւ փառատոնն ինձ համար մեծ ճանապարհ է բացել դեպի հեղինակային երգ։ Այո։ Քո աշխատանքային մասնակցությունը նաև եղել է Բարդֆեստում։ Այո։ Ես կխնդրեմ, որ պատմես, ինչու ներկայանում այդ մասնակցությունը, դա ինչ շրջան էր։ Հենց այդ փառատոնն է, ինչի մասին քիչ առաջ նշեցի, պարզապես տեսա, որ նման բան գոյություն է, այսինքն մինչ այդ ես գրում էի երգեր, բայց չէի էլ պատկերացնում, որ կարելի է ինչ-որ միտեղ դա ներկայացնել, որովհետև սովորաբար երգի մրցույթներն են մեզանում շատ, երբ միտված է ձայնդ բացահայտելու, բայց երբ դու ինքդ պիտի քո ստեղծագործությունը ներկայացնես գիթարիստի սեփական նվագակցությամբ, սա ուրիշ պատմություն է, ու չկան նման փառատոներ մեզանում։ Սա երևի բացառիկ է այդ առումով Բարդֆեստը, եւ ներկայացրեցի իմ անձրև ստեղծագործությունը, այսպես հուզված ներկայացա, պարոն Զորիկյանն էր ժյուրիի կազմում իր գլխավորությամբ, եւ այդտեղից սկսվեց ամեն ինչ։ Ես հասկացա, որ կարելի է քո գրած երգով կիսվել մարդկանց հետ, քո պատմությունը կարող է դառնալ նաեւ իրենց պատմությունը, հենց հեղինակային երգը սրանով է յուրահատուկ, ինչու են իրենք հավանում, որովհետեւ քո հետ կատարված իրադարձության մասնակիցն են դառնում։ Այո, շատ հետաքրքիր երևույթ է։ Շատ հետաքրքիր երևույթ է, այո, այո։ Երբ տես Արև ջան, երբ դեռ չէր սկսվել մեր զրույցը տաղավարային, մենք էլ շատ կարճատև զրույց ունեցանք, որոշում էինք ինչ տիպի երգ է, երգով սկսենք, որ մեր եւ հեռուստադիտողներին եւ մեր տաղավարում աշխատող կազմի համար լինին
ցանկալի, դու առաջարկում ես, այսինքն դու ասացիր տխուր, թե ավելի ուրախ։ Ես զրակացնում եմ, որ քո երաժշտացանկը ժանրային իմաստով եւ եւ է։ Երբ են գրվում այդ երգերը, այն երգերը, որոնք որ, այսպես ասած, տխուր են, հա, այդ բառը այդքան ճիշտ չի, բայց ավելի սրտից, ապրումների, ավելի մի փոքր դժվարությունների, հա, հետ կապված երգերը երբ են ստեղծվում եւ դրան արդյոք միշտ հաջորդվում է պոզիտիվը, ուրախը։ Իրականում շատ լավ հարց եք տալիս, ես սիրով կպատասխանեմ։ Ինձ շատ են հարցնում, ինչու ես գրում տխուր երգեր։ Ես տեսակով բավականին ակտիվ, շփվող, ուրախ մարդ եմ, բայց ինձ մոտ ստացվում է ստեղծագործել հենց այդ պահերին, երբ տխուր եմ լինում, երբ ինչ-որ մի բան իմ կյանքում այն չի լինում, հա, այդ հարցեր, որոնց պատասխաններ երբեմն չես գտնում, եւ այնպես է ստացվում, որ հենց այդ պահերին եմ ավելի հավաքվում եւ ունակ լինում ստեղծագործելու։ Եվ քո լավագույն ստեղծագործությունները թերևս դրանք են, չէ՞։ Այո, այո։ Ուրախ երբեմն ստացվում է, բայց գուցե տողատակերում ուշադիր լսելու դեպքում նորից ինչ-որ բաներ, ուրախ պահերին ես զբաղված եմ այդ ամենը վայելելով։ Այո։ Դրա համար երևի չեմ կարողանում այդ պահին ստեղծագործել։ Իսկ ինչպես ես տեսնում հեղինակային երգի ապագան մեր երկրում, մեր իրականությունում։ Ես կուզեի կլինի, կան արդյոք, չնայած դու շատ երիտասարդ ես, բայց կան արդյոք մարդիկ, ստեղծագործական հարթակներ, որոնք որ նպաստում են հեղինակային երգի ապագային, վաղվա օրվան։ Ես թերևս խոսեմ երիտասարդ սերնդի անունից, բոլոր իմ ընկերների, մենք միասին պարբերաբար ունենում ենք համերգներ, փորձում ենք զարգ տալ այդ ամենի զարգացմանը, եւ գիտեք, թերևս այսօր խնդիր կա եղածը պահպանելով։ Եվ ես կուզենայի, որ բոլոր այն հեղինակ կատարողները, ովքեր ստեղծագործում են եւ չգիտեն, թե որտեղ ներկայացնել իրենց երգը, այս տարի նույնպես կազմակերպվում է այդ փառատոնը, Հուսահարագաստ հեղինակային երգի փառատոնը հուլիս ամսին, ես խորհուրդ տամ իրենց միանալ մեզ, որպեսզի մենք միասին կարողանանք այդ ամենը զարգացնել եւ օգնել, ինչու ոչ, որ ինքը դառնա երաժշտական հստակ ինքնուրույն ժանր, ինչպես մեկ այլ, օրինակ, ժողովրդական երգն է, էստրադային երգն է։ Եվ այդպես։ Արև ջան, տեսնելով քեզ, շփվելով քո տեսակի հետ, ուրախությամբ արձանագրում եմ, որ հեղինակային երգի ժանրում կան նաև լուսավոր գեղեցիկ կանայք, գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ։ Առաջ կարծես, թե գոնե այն ժամանակ, երբ ես շատ երիտասարդ էի, պատանի էի ավելի ճիշտ, իմ մոտ կարծրատիպ էր, որ այդ ժանրում միայն պետք է լինեն տղամարդիկ։ Եվ հրաշալի է, որ կոտրվում է այդ կարծրատիպը, որովհետև ես տեսնում եմ գեղեցիկ սեռի, գեղեցիկ ներկայացուցիչի, ում տեսնելը հաճելի է, ում ձայնը զրնգուն է եւ լսելի է, եւ ի վերջո ամենակարևորը, նա ունի ասելիք, բովանդակություն ունի երգը։ Արդյոք շատ են կանայք այսօր, թե էլի տղամարդիկ են գերակշռում։ Չէ, ինչ որ հստակ զանազանում չենք կարող անել, որովհետև եւ տղաներ կան, եւ աղջիկներ, ու այնպես չի էլի, որ միայն տղաներին է բնորոշ այս ժանրը։ Նույնիսկ հակառակը, ես կասեի, որ աղջիկների մոտ ավելի զգացմունքային է ստեղծագործելը ստացվում, էմոցիոնալ, հուզիչ, լիրիկական, եւ այդ առումով նույնիսկ աղջիկները կարող են ավելի շահել։ Այո, այո, ճիշտ է, բայց այդ հուզականության եւ լիրիկայի հետ մեկտեղ համենեն դեպս այն երգը, որը ես ռոպեներ առաջ լսեցի, կար նաեւ ամրություն, ուժ, այսինքն ինքը խեղճ եւ այդպես լաչակումած վիճակ չէր, էլի իր մեջ կար ուժ, իր մեջ կար տղամարդկություն, հա, եթե կարելի այդպես ասել, ուժ կար, ուժ կար։ Հիշում ես քո առաջին երգը, այ դու ասացիր քիչ առաջ, որ աշխատում եմ չհիշել այդ տարիների այդ մաքսիմալիստական իմ այդ վիճակները, բայց քանի տարեկան էր եւ ինչպես եղավ այդ առաջին երգը։ Մոտ 16 տարեկան էի, երբ գրեցի առաջին երգը։ Սիրո մասին էր։ Այ հետ էի ուզում ասել, որ հենց հետ է, ոչ ինքը սիրո մասին է, ոչ ինչ-որ անարդարության մասին կռիվ տալու, չես հասկանում իր կոնկրետ, դրա համար համարում եմ այդ տարիքին բնորոշ, և երբեմն մտածում եմ, որ եթե ունենամ հնարավորություն, այդ շրջանի երգերս կտամ այլ երգիչներին երգելու, ովքեր այդ տարիքային խմբում են գտնվում, և իրենց համար սովորական կլինի դա երգելը։ Հիմա ես էլ չեմ երգի, կան երգեր, որ էլ չեմ երգի։ Հայրիկդ, որպես քո առաջին քայլերի, այսպես քո ձեռքը բռնած մարդ, քո
Co երաժշտական կնքահայրն նաև։ Միանշանակ։ Ինչպես է հիմա վերաբերվում քեզ, այ գոհ է, հաշտ է, թե լինում են ինչ-որ խոսակցություններ, հակասություններ, թե նա ամեն ինչ ինչ դու անում ես, օբյեկտիվորեն հավանում է։ Տեսեք, ինքը միշտ ունի իր հստակ կարծիքը եւ երբ ինչ-որ ելույթ եմ ունենում, այ նույնիսկ այսպիսի հարցազրույցից հետո, ինքը ասում է, այստեղ լավ չի երգեցիր, բայց որ ես սենց անեիր, ես բառը փոխեիր եւ պատկերացրեք, ես հետո եմ հասկանում, ինչքան ճիշտ էր իմ հայրիկը ասում։ Չէ, ինքը հստակ իր այնպես չի, ես իր աղջիկն եմ։ Ինքը միշտ, բայց ես վերջերս մի ելույթ ունեցա, եկավ ասեց, ընտիր է։ Երթվում եմ, երբեք այդպես չեմ ուրախացել, ոնց որ այդ ընտիրից, մինչև հիմա հիշում, ասում եմ, հետո գնացի ընկերուհիներիս պատմեցի, ասացի, այ հայրիկս ասեց ընտիր է, ուրեմն չէ, լավ էր։ Այս անգամ լավ էր։ Անաչառ է, էլի հաստատ, եթե ինքը ասել է այդ հին գիտարը, ուրեմն դու դրան արժանացել ես։ Այո, այո։ Ջերմ բարևներ քո հայրիկի։ Ես կարծում եմ, որ այս անգամ նա նույնպես կհավանի մեր զրույցը, եւ իհարկե այս պահին եւս մեկ անգամ պիտի խնդրեմ մի ստեղծագործություն կատարես, կտեսնենք հայրիկը ինչպես է գնահատում, իսկ նաեւ մեր հեռուստադիտողների համար կուզեմ երաժշտական գեղեցիկ առավոտվա մի քանի ակնթարթ նվիրես Սիրուն Արև։ Իմ նոր երգերից եմ երգելու։ Ինչպես է կոչվում երգը։ Հյուր, այդպես անվանենք։ Ես հենց ձեզ մոտ հյուր եմ, շատ թեմատիկ կստացվի։ Այո, այո։ Խորքում իմ սրտի թաքուն բահված բոլոր գարունների կանչով եկած, միթե դու գերվել ես շնչով գարունքի, ինձ հյուր եկել ցավով առավոտվա, միթե դու գերվել ես շնչով գարունքի, ինձ հյուր եկել ցավով առավոտվա, վաղորդյան արևի վերջին շողերը հոշի դարձրած տուն կգաս, մեղմի Hoveri ale gotsovera kes amar barz yerginkner gdarna barz yerginkner gdarna kisa zayn mi bar geles vi hervu geta pari mer verevu zakhgats karna Շողը դերսում, բադուհանից կմտնի դու, հենց քեզ համար դառնան անմար, այսպես բացվեն բոլոր առավոտները, վաղորդյան արևի մեղմիկ ցողով, որ հանդիպենք մենք ամենօր, Ակում պահված բոլոր գարունների կանչով եկած, միթե դու գերվել ես շնչով գարունքի, ինձ հյուր եկել ցողով առավոտվա, ինձ հյուր եկել ցողով առավոտվա, բա բա բարա բա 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 Ba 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 ra ba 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 ra ba Լիքը ծափեր եմ քեզ ուղարկում, կեցես։ Շնորհակալ եմ, շատ։ Շատ ջերմ, շատ տաք, շատ արև, շատ երգեր։ Հրաշալի ստեղծագործող ես, իսկապես ես էլ հայրիկիդ նման հենց այնպես չեմ շռայլում, ինչ վերաբերում է արվեստին։ Շնորհակալ եմ։ Ես քեզ մաղթում եմ կյանքում անձնական այնպիսի ապրումներ, տես, չեմ ասում երջանկություն, շատ եմ ուզում երջանիկ լինես, բայց ես կուզենամ, որ այնքան ներդաշնակ լինես, այնքան ճշմարիտ եւ մեկը մյուսին հաջորդող իրադարձություններ լինեն, որոնք որ կբերեն գեղեցիկ ստեղծագործությունների հանդիպում կյանքում կարևորի հետ, փոխադարձ, հաշտ
եւ կարեւոր իրար մեկը մյուսին լրացնող ապրումակցումներ, որի հաշվին մենք կունենանք իսկապես մեր սիրտը շոյող, մեր միտքը արյունը շրջանառող շատ գեղեցիկ ստեղծագործություններ, կեցես հրաշալի է ստեղծագործում։ Շնորհակալ եմ Լուիզա ջան, շատ։ Մարդիկ, ովքեր կուզեն տեսնել, լսել քո կատարումները, ի վերջո ո՞նց կարող են դա անել։ Համոզված եմ, որ հիմա շատ շատերը, մասնավորապես մեր երիտասարդները, սիրահար զույգերը, ընկերները, գործընկերները, ուսանողները կուզեն քեզ լսեն։ Այ ինչ որ ակումբ, ինչ որ մի այդպիսի տարածք, որտեղ ու զբացոթիա, որտեղ կարող են մարդիկ վայելեն քեզ։ Ես սովորաբար հանդես եմ գալիս հեղինակային երգի ակումբի կազմում եւ մեր առաջիկա համերգը կլինելու է ամսի 14-ին, ապրիլի 14-ին ժամը 7-ին Հանրապետության փողոցում, հենց բացօթյա տարածքում է լինելու գինու փառատոն, ինչպես նաեւ Կովկաս պանդոկի 20-ամյակը, այդ առիթով հեղինակային փառատոնային օր է գեղեցիկ լինելու եւ մեր ֆորմատին ի դեպ շատ համահունչ է։ Ինչպես նաեւ ես ունենում եմ պարբերաբար փոքրիկ մենահամերգներ առաջիկայում Ավետիք Իսահակյանի տուն հանգարանում, թանգարանային գիշեր ծրագրի շրջանակում եմ ելույթ ունենալու ամսի 29-ը մայիսի։ Այնպես որ սիրով հրավիրում եմ, կարող են հետևել իմ էջերին, Facebook-յան, Instagram-յան, YouTube-ում եմ։ Ի դեպ վերջերս եմ սկսել ինտերնետային հարթակում ակտիվանալ, իմ բնավորությանը դա այդքան էլ մոտ չէ, բայց հասկանալով այսօրվա իրականությունը, թե ինչի են մարդիկ ուշադրություն դարձնում, հատկապես պարտավորվում ենք ինչ-որ իմաստով։ Այո, որովհետև պիտի հասկանանք ժամանակի, այո, մարտահրավերները եւ պիտի ըստ դրա հանուն մեր գործի, հանուն մեր լավ աշխատանքի։ Փաստորեն վաղը չի մյուս օրը, ապրիլի 14-ին, ժամը 7-ից սկսվում է։ Ժամը 7-ից սկսվում է Հանրապետության 82 փողոցում։ Հանրապետության 82 փողոցում, սիրելի հեռուստադիտողներ, վայելեք գեղեցիկ երեկոն Երևանյան մշակութային, լցվեք եւ համոզված եմ, որ այդ լիցքերը ձեզ կօգնեն ավելի լուսավոր տեսնելու կյանքը, ինչպես մեր այս գեղեցիկ լուսավոր հյուրն է։ Արևիկ Կարապետյանն է մեր տաղավարում։ Սիրելի Արև, պիտի խնդրեմ ևս մի ստեղծագործություն եւ ամփոփենք մեր զրույցը։ Ես մինչեւ քո երաժշտական համարը հրաժեշտ եմ տալիս սիրելի հեռուստադիտողներին, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, մնացեք խաղաղ, անվտանգ, Աստված պահապան Հայաստան եւ Արցախ աշխարհներին։ Նուր եւ Արմա հեռուստաընկերությունների եթերում Արևիկ Կարապետյան։ Լույսի շողեշ պատուհանից ներս կմտնեն քո սենյակ, ինչպես երկնում անհասահում է լույսի կեսգիշերի, իր ստվերն է թողնում այթերի, տեսնես բայց գաս, ես յուշ լինեմ, թե դուր ըտված է, ուր է լույսը խավարում կորած, կողքի դնստեմ, լծվի դադարկ տունը, դու ինձ չտեսնես բայց գաս, երբ տան բոլոր լույսերը մարե, անքուն աչքերը թերուն նայեն, կիսաբաց դռան ետևից կտեսնեն, փակ աչքերով մի ժպիտ ուրվա գցվել է դեմքից, դու սպասել ես ոչ, ես յուշ լինեմ, ստեն լեցվի դադարկ տունը,
շողեր պատուհանից, ներս կմտնեմ քո սենյակ.